Ադրբեջանը տեղեկատվական հիմք է ստեղծում սոտքի ուղղությամբ առավոտյան սադրանքը շարունակելու նպատակով, պաշտպանության նախարարություն։ Ադրբեջանական քարոշչամեքենան ստահոտ տեղեկություններ է տարածում այն մասին, թե իբր ՀՀԶ-ում մեծ քանակությամբ զենք ռազմական տեխնիկա և անձնակազմ է կենտրոնացնում սոտքի հատվածում։ Այս մասին հայտնում են ՊՆ տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունից, նշելով, որ նման կեղծ տեղեկությունների շրջանառմամբ ադրբեջանական կողմը տեղեկատվական հիմք է ստեղծում սոտքի ուղղությամբ այսօր առավոտյան սկսած հերթական սադրանքը շարունակելու նպատակով։ Ավելի վաղ հայտնել էինք, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը սեպտեմբերի 1-ին ժամը 07:50-ից սկսած ինտենսիվ կրակ է բացել սոտքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ Ադրբեջանի ԶՈՒ-ն տարբեր դրամաչափի հրաձգային զենքերից զատ կիրառում էր նաև ականանետ։ Սոտքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ Ադրբեջանի ԶՈՒ կրակի հետևանքով հայկական կողմն ունի 2 զոհ, 1 վիրավոր։ Ադրբեջանական կողմում կա 3 վիրավոր։ Ժամը 13:30-ի դրությամբ Ադրբեջանի ԶՈՒ ստորաբաժանումները շարունակում են հրաձգային զենքերից և ականանետից կրակը սոտքի և նորաբակի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Այս մասին հայտնում են ՊՆ տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունից։ Նշվում է, որ պաշտպանության նախարարությունը հանդես կգա լրացուցիչ հաղորդագրությամբ։ Որոշել են ԼՂ մնացած մասն էլ հանձնել, որ ճանկեն իշխանություն Ստեփանակերտում և կրկին գան Հայաստան։ Ստեփան Սաֆարյան։ Արցախի Մաշա Թաթարսկի խորքային թատերական խմբակը հերթով ողջունում է Արցախում կատարվողը։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի հիմնադիր Ստեփան Սաֆարյանը։ Մասնավորապես Գոնսալեսյան ազնվացեղ տոհմը ողջունել է պետնախարարի նշանակումը, իսկ Մասանդրա Կրեմլովիչ ուղափար տոհմը հայտարարել է սեպտեմբերի 2-ի հանրահավաքին մասնակցելու մասին։ Եվ ահա շատ հետաքրքիր տեղեկություններ են բերում աղունիկները, որ մասամբ հաստատվում են վերջին շրջանում քնչական և իրապապահ մարմինների հաղորդագրությունների ժլատ տեքստերով։ Իսկ բնազդային զգացողությունս այն էր, որ բացի Մարշայի հյուսիսային քամիների հետ փափուկ հեղաշրջման աղերսներից կատարվածը, կապ ունի նաև Մաշա Թաթարսկի ութնյակի անդամների հնարավոր ունեզրկման հետ, քանզի Վասնզի Եռաբլուրի հողատարածքների վերադարձից սկսած մինչև երիտասարդական պալատի կոռուպցիոն գործարքներ, տխրահրչակ ութնյակի ազնվացեղ Մելիքյան տները քրեական գործերի տակ թաղվել են և ամեն օր մի դատարանից ազդարարվում է, որ այսինչ համարի ապօրինի գույքը փոխանցվում է պետությանը։ Իսկ չմոռանանք, անցնող շաբաթներին անգամ երկչուհի հարցին էին հրավիրել բաժին, որը նեղվել էր իր ստեղծագործական ճանապարհին խոչընդոտներ հարուցելուց։ Իսկ պարզվում է, որ ոչ միայն իրենց, այլև մյուս խորքայինների դեպքում խոսքը տպավորիչ մասշտաբների ապօրինի գույքի մասին է, որոնց պետականացմանը քիչ բան է մնացել։ Այս ֆոնին, իհարկե, Երևանի մայրաքաղաքի ընտրությունները նրանց համար թիրախային են, որպեսզի հիբրիդային շարասյուներով գրոհեն Հայաստանի վրա ու նրա գլուխն էլ ուտեն, ու հիմա սեպտեմբերի 2-ին իբր Արցախի անկախության հռչակագրի պատվին հավաքվում են, հրավիրելով նաև նրանց հեռահար նպատակներից և պլաններից անտեղյակ մարդկանցել։ Բայց միգուցե հանրահավաք հանենք այն գույքերի հասցեների առաջ, որոնք ամեն անգամ Արցախն ու Հայաստանը պետականացնելու գնով ուզում եք փրկել։ Ասենք Վազգեն Սարգսյան 10 հասցեում կամ այլտեղ, որտեղ գույքերի թիվը առավելագույնն է, դուք որոշեք, ասվում է նրա գրառման մեջ։